Սիրելիներ, բարի լույս բոլորիդ։ Տերս թող ամեն մեկի սերը առատացնի, մեկս մյուսիս նկատմամբ մաքրե ու սրբե ու դարձնե ձյան պես ճերմակ։ Ուրեմն, այսօր կուզեի, կամ այսօր կուզեի, որ տեսանյութ տեղադրեի, քանի անգամ ձայնագրեցի ու կսկամ չեմ կրնա խոսամ, Տերս ինձ հետ անընդհատ կխոսա, ու ինչ որ բան պտի սենցի ու հետո որ վերադարձա սենյակս, որպեսզի Աստվածաշունչ կարդամ, Աստվածաշունչ էլ չկրնացի կարդայի, խոսքեր չտվեց Աստված, ու պարզապես սա, որ մեկ շաբաթ նորից առանձնացի ինձի հետ, որովհետև ես քեզի շատ բաներ ունիմ սելու։ Սիրելիներ, մոտ մեկ շաբաթ ոչ հոգևոր խմբակներ կեղնին, ոչ ծառայություններ կեղնին, ես պիտի առանձնանամ Տիրոջ հետ, որովհետև Տերը ինձի շատ բաներ ունի սելու։ Մյուս տեսանյութերը նայեք, որովհետև էս ընթացք այնքան խորը թեմաներից եմ խոսացել, խնդրեք Տերը ձեզի հաստատություն տա։ Սկանա, ժողովուրդ ջան, չկա առաջնորդություն որևէ բան խոսալու, իսկ առանց Աստծո Սուրբ Հոգու առաջնորդության ես ընդհանրապես չեմ կրնա խոսալ։ Դուք էլ առանձնացեք Տիրոջ հետ, որովհետև Տերն որ կառանձնացնե, նաև կառանձնացնե մեզի սրբելու ու մաքրելու համար։